Պատերը փառականացնենք եղել այս տարիների ընթացքում, այսօր էլ եւս ականացնենք լինում, թե ինչ որ շրջանակներ ինչպես են փորձում վարկապեկել մեր բանակը։ Ես կդրուկ դեմ եմ բանակ հաստատության նկատմամբ բոլոր գործընթացներին եւ դրանք համարում եմ խիստ վտանգավոր մեր ազգի համար։ Միաժամանակ ես նույնպես թեմ եմ բանակի ղեկավարության կամ երկրի ղեկավարության կողմից այն բոլոր փորձերը, որոնք փորձում են թաքցնել բանակեն ներս դիրող արգա հորի երևույթները, առավել ևս հանցագործությունների գործումները։ Ուզում եմ ասել, որ պետք է մենք ինչ-որ չափով թացը չորից կարողանանք զանազանել, այսինքն բանակի նկատմամբ կա քննադատություն, որը Ստերիչյան նպատակ է հետապնդում թուլացնել, քանդել, բարակդել, իսկ կա նաև քննադատություն, որը սրտցավ է, որը նպատակ է հետապնդում կարուցողական նպատակներով, այսպես ասած։ Ուզեմ ասել, այս քննադատությունները պետք է մենք կարողանանք տարբերակել։ Սկսելու համար 20 տարի առաջ, այո, դուք ճիշտ ասեցիք, որ բանակը մեկ ստորակությամբ չէ, որ կարելի է ստեղծել, և այդպես էլ կար։ Մեր բանակը ստեղծվել է Ստերիչյան պատերազմի ընթացքում, դա ունի իր թրական և բացասական կողմերը։ Թրական այն էր, որ վիճակը, մթնոլորտը առավելապես լուրջ էր, և այդ լուրջ վիճակում մեզ հաջողվեց բանակը կայացնել, համատապար կայացնել, ի տարբերություն 90-ականների սկիզբի պետական այլ հաստատությունների։ Ես ասում եմ, համատապար կայացավ առաջինը, որովհետև ես համոզված եմ, որ մեզ դժբախտաբար այդպես էլ չհաջողվեց մինչև վերջ կայացնել այդ հաստատությունը։ Սակայն մինչ օրս էլ մենք կարող ենք ասել, բանակը համատապար այս հանրապետության ինչ-որ չափով կայացած կարիցներից մեկն է, հաստատություններից մեկն է։ Պատերազմի ընթացքում վատն այն էր, որ մենք ժամանակ չունեինք հայեցակարգային իմաստով փիլիսոփայական, այսպես ասած, մեր պատկերացումները, հայկական մոդուլի պատկերացումները գիրառել մեր նորաստեղծ բանակի վրա։ Դա մենք այդ ժամանակ չհաջողվեց մեզ, նաև պատճառաբանվելով, որ այժմ ժամանակ չունենք, և այդ օրերին մեզ վարտադրվեց սովետական բանակի մոդուլը, որը ես կարծում եմ, որ մեր համար ոչ այնքան պիտանի մոդուլ էր։ Հարց այն էր, որ մենք սպասում էինք պատերազմի ավարտին, որ լծվենք վերջապես մեր պատկերացրած հայկական բանակի ստեղծման գործին։ Դժբախտաբար այդպես չեղավ, և պատերազմից հետո փոխանակ մենք լծվենք այդ գործին, միաժամանակ բանակ հաստատությունը դառնալով, ասենք, նախարարություններից սուպեր նախարարություն, նաև տրամփանությունը այդպես էր թելադրում, որ այդպես է պետք է լիներ, սակայն սուպեր լիազորություններով նախարարությունը, այսինքն բանակը, պետք է իմ կարծիքով լիներ մեր երկրի ներքին և արտաքին քաղաքականության հսկիչը, որը դժբախտաբար այդպես չեղավ։ Կարճ ժամանակ հետո նա դարձավ գործիքը իշխանավորների և օգտագործվեց այն, ինչ այսօր։ Այս պայմաններում, այսինքն, երբ գեներալիտետի մեծ մասը օլիգարխներ են Ստերիչյան, և որոնք գործիք են քաղաքական ղեկավարության կողմից օգտագործվող երկիրը իշխելու, հա, ինչու՞ չէ նաև ժողովրդին գեղեկելու, այս դեպքում խոսել մեր բանակի, այսօրվա բանակի մարդունակության մասին բարձր ցուցանիշներից ես կարծում եմ ուղղակի անհետեցություն է։